Շաբաթ օրը օրջալարի մարզադահլիճում անցկացվեց սեղանի թենիսի շրջանային առաջնությունը, որը կազմակերպել էր թենիսի մարզիչ Աշոտ Սողոյանը։ Իսկ խաղին աջակցել էին Գամգեոբայի սպորտի և մշակույթի ծառայությունը։ Անցկացվող մրցաշարի մասնակցեցին ինչպես Նինոց Մինդայի երիտասարդները, այնպես էլ Ախալքալաքի շրջանի երիտասարդները։ Խաղի հաղթող մարզիչները պարգևատրվեցին դիպլոմներով, մեդալներով և գովասանագրերով։ Թեմայի մանրամասն կներկայացնենք անդրադարձ լրատվականի եթերում։ Շնորհ, մեկ անգամ առաջին է։ Երկրորդ տեղին են հավաքվել Սամվել Հանեսյանը և Աննա Մարաբյանը։ Մրցաշարի մասնակցում էին 11 թիմեր, ավելի ճիշտ 10 տղաների, աղջիկների ու 11 տղաների թիմեր մասնակցում էին երկու շրջաններից, Ախալքալաքից և Նինոց Մինդայից։ Երկու օր տևեց մրցաշարը, անցկացվեցին զուգախաղեր և թիմային հաշվարկում առաջին տեղը գրավեց Օրջալայի հանրային դպրոցը, երկրորդում Արագովան էր։ Ընդհանուր մերցումները անցկացրեցին շատ կորեկ պարկարում և հանդիսականները թե մարզիկները կողմ մնացին այս մրցաշարից։